Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան online-ն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այս իրադարձությունները, որոնք տեղի են ունենում թե ռուս-ուկրաինական ճակատում, թե Բաքվում մասնավորապես Պուտինի պետական այցը եւ այնտեղ հնչած այդ հայտարարությունները կապված հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հետ ուշադրության են արժանանում նաև Ֆրանսիան, որովհետև այս ամենը շոշափում է նաև Ֆրանսիայի շահերը։ Քիչ առաջ մենք խոսում ենք, թե ինչպես է այդ ամենը երևում Միացյալ Նահանգներից, այժմ կտեղափոխվենք Ֆրանսիա եւ ես ուզում եմ ներկայացնել մեր հարգարժան հյուրին տեսակապով Փարիզից, մեր հյուրն է Կայծ Մինասյանը, ֆրանսահայ քաղաքագետ։ Բարով եք եկել, պարոն Մինասյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Նախ մեր քննարկումը սկսենք նրանից, թե ինչ ներքաղաքական իրավիճակ է ներկայումս Ֆրանսիայում, որը այս կառավարության ձևավորման փուլում է եւ ոնց որ թե մոտենում է վերջնաժամ կետը։ Ինչ նորություն մենք ունենք այստեղ, ինչ այսպես միտումներ կան այստեղ եւ ինչ զարգացումներն են ձեզ թվում առավել հավանական։ Համեցեք։ Բարևձեզ եւ շնորհակալություն հրավերի համար։ Մեկ խոսքով ասեմ, որ մենք սպասում ենք, որ նոր կառավարությունը, նոր վարչաբերի անունը հիմա օլիմպիական խաղերին հետո նոր մտմրորդն է ստեղծվեց Ֆրանսիայի մեջ, Փարիզին, եւ նախագահ Մակրոնը գուզե բահել այդ ցրագան մտմրորդը եւ ադիգա գնշանագե փորձել մեգուն գտնել, որ գրնա իրականացնել կամ ներկայացնել այդ ցրագան մտոլորդը, ուրեմն մեկ, որ կարող է ներդալ, մեկ, որ կարող է թե Աչագոմյան եւ թե Ցագոմյան ուժերի հետ համակորդացի։ Հիմա քանի մանուններ կան, բայց ես չեմ ուզում Ադամ Հրաբարագային ասել այդ անունները, բայց անշուշտ այդ նոր վարչապետը պիտի լինի ժամանակավոր, քանի որ կառավարություն գտարնա խորտարանի մեզամասության, եթե կարելի ասել այդպես, սպառնալիքի սատրանքի դագը, եւ սա իրականություն, ուրեմն անորոշ է դագավին, բայց շուտով նախական պիտի հանդիպի բոլոր քաղաքական ուժերում եւ հետո պիտի մեգուն առաջարկի սպասենք մի քիչ։ Դե ինչ, սպասենք, հաշված օրեր են մնացել, հավանաբար զարգացումներ նաև կլինեն այդ վերջնաժամկետին ընթերցուց։ Պարոն Մինասյան, հիմա անդրադառնանք մեր տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին։ Ռուսաստանի ղեկավարը պետական այց կատարեց Բաքու, ընդ որում այն իրադարձությունների ֆոնին, որոնք տեղի են ունենում Կուրսկի մարզում եւ հարևան մարզերում, որոնք սահմանակից են Ուկրաինային, որտեղ Ուկրաինան ուղղակի այսպես շռնդալից հաջողություններ է գրանցում եւ Ռուսաստանն էլ դրսեւորում է ուղղակի անզորություն սրա դեմ նառնելու ինչ որ ձեւով։ Ռուսաստանը պարզվում է նույնիսկ այսպես մոբիլ խմբերի օպերատիվ ռեզերվ չունի, այսպես կարճ պատրաստության, որ ուղարկի այդ պատերազմական գոտի, որը արդեն առաջին անգամ 41 թվականից հետո տեղափոխվել է ռուսական տարածք։ Եվ թվում էր, թե ունենալով բանակում այդպիսի վիճակ, գլխավոր հրամանատարը պետք է լիներ երկրի ներսում, բայց Պուտինը վեր է կենում եւ գնում է Բաքու, այն էլ ոչ ավել ոչ պակաս պետական այցով, ու ինչ որ հայտարարություններ, էլ հնդկական օվկիանոս դուրս գալ, էլ նպաստել Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին, մեկ, մյուս, այս ամենը
Ո՞նց եք դուք մեկնաբանում համեցեք։ Ուրեմն, քանի մը անկամանքներ ասեմ առանց տասավորելու միտքս, բայց գուզեմ քանի մը բաներ ասել։ Առաջին ըստ ինձ, ինչ որ ես կուսումնասիրեմ, գվեր լուծեմ և գգարտամ, երևի Վլադիմիր Պուտին, որ այցելեց Բաքուն, դեսագմը գսեմ, զգուշ պետք է լինենք, բայց դեսագմը խոսելի թուլացած նախագա է, որովհետև ինչպես որ դուք ասեցիք, ներքին վիճակը այնքան լավ չի, պատերազմական վիճակը այնքան լավ չի, Կուրսկի մարզի գործողությունները շարունակվում են, առաջին անգամն է, որ այնպիսի դեպքը կբադայի Ռուսաստանի տարածքին վրա, եթե չաշվենք, որ Չեչենիան տարածքեն դուրս է, բայց ասենք այնպես, այնքան մոտ Մոսկովային 41 թվականին է սկսյալ, ինչպես որ դուք ասեցիք, բայց թուլացածը ցելով չի նշանակում, թե բոլորովին դգար, որովհետև մարդը կարող է վտանգավոր լինել, քանի որ վիրավոր կազան է, և սկսում Ադրբեջանին, որովհետև պատմության մեջ Ռուսաստանի վերադարձը շրջանի մեջ միշտ Ադրբեջանին է սկսավ, հետո Հայաստան և երրորդ Վրաստան, բայց այս անգամ գերեվի Իլհամ Ալիևը, որ շփացած նախագահ մնե, ավելի սինիկ դարձավ, արդեն սինիկ էր, բայց ավելի սինիկ դարձավ, որովհետև ուզում է ցույց տալ Ալիևը, որ առաջին անգամ հենց Ռուսաստանն ինն է պետք Ադրբեջան, այլ ոչ թե հագարակը։ Ես իբրև նախագահ Ալիևը, այո, ընդունեց Ալիևին ցույց տալու համար, թե ես իմ թիր կորոշումը, իմ կեցվածքը ավելի զորավոր է հիմա, քան թե քեզ։ Ուրեմն ցույց տուր, թե ինչ պետք ունի, հետո նայինք։ Եվ դեսագմը խաղը գխաղա Ալիևը Պուտինի հետ, և նախագահ Պուտինը քնած Բաքու քանի մը պատճառներով, անշուշտ ուղագի Մինչանցկի հարցը Հայաստանի հետ, հետո Բաշկարստանի հետ հարցը, երրորդ գազի պայմանագրի հետ հարցը, և չորրորդ, չմոռնանք, որ միջին Միջանցկը շատ կարևոր է Ռուսաստանի համար, որ Կազախստանեն մինչև Եվրոպա անցնելով Գասպանցով, Ադրբեջան, Վրաստան, ինչու՞ չէ Հայաստան, Թուրքիան և կամ Սևծով և Եվրոպա։ Ինչու՞ չէ Հայաստան, որ Զանգեզուրի Միջանցքը, որ ասում ենք Սյունիքում, եթե վերցնենք, ընդունում ենք Հայաստանի վարչապետի առաջարկը, այդ խաղաղության խաչմերուկի առաջարկը, ուրեմն այդ միջին Միջանցքը գրնա մտնել, համապատասխանել այդ քաղաքարի հետ, և արևմուտքը պաշտպանում է այդ վարչապետին առաջարկին, բոլոր խաղացողները ընդունում են, բացի ուրեմն Ռուսաստան, և մի քիչ զգուշ Իրան, որովհետև Իրան վախենում է, որ այդ միջանցքը Հայաստանի սկողության դուրս մտնի, բայց ես չեմ կարծում։ Ուրեմն ասել գուզեմ, որ Ադրբեջանը խաղում է, ցույց է տալիս Պուտինին, որ կուզած բիչը լավ, որովհետև մեկ բան կարևոր է անդրադառնալ։ Եթե մտածենք իբրև Ադրբեջանի նախագահ, ինչ պիտի ասենք։ Պիտի ասենք, որ լավ, այլևս իմ տարածքին վրա ռուսական զորքեր չկա։ Չէ՞։ Փաստը, այո, փաստը դա։ Ուրեմն, փաստորեն չի, փաստը չի գա։ Ուրեմն, ինչու ես պետք է Ռուսաստանին ծրագիրը իրականացնեմ, ուրեմն 9-րդ գետը նոյեմբեր 9-ին փաստաթուղթին
արգելով, ինչու պետք է իրականացնեմ, որպեսի ետ գանչեմ ռուսական զորքերը շրջանի մեջ, անիմաստ է։ Ես չեմ ասում, թե Ադիգա գծարայի հայկական շահերին, ոչ, որովհետև Ադրբեջանի համար, նայցեք, Ադրբեջանի համար հետևյալ է հարցը, լավ, հանեցինք այդ Մինչանցկի հարցը օրագարկեն, ուրեմն տեսակը կհանեմ իմ վրաս որևէ ջնջումներ, այսինքն արևմտյան, ամերիկական և մի զգում ռուսական ջնջումներ, բայց ես իբր թե խելոք կգնամ, խաղաղության եմ ուզում, խաղաղություն եմ ուզում, բայց մի զգում երբեք չեմ մոռնար, որ ուժի տարբերակը սեղանին վրա կմնա։ Եվ սա է, որ մենք պետք է շատ ուսկուշ լինենք և հետևինք իրադարձությունները, որովհետև մինչև այսօր այդ ուժի կործադումի դարբերակը սեղանին վրա է Ադրբեջանի։ Եվ թերևս սպասում է լավ պայմանները, որ իրականացի, բայց մենք պետք չէ, ինչպես ասեմ, պետք չէ թանթար լինենք, ավելի արագ, և ես ցեզի առաջարկ ունեմ հետո, որպեսի ցույց տանք, թե մենք նախացերնող ուժ ենք դագավին և մեր ճագադակիր մեր ցերքի մեջ է։ Պարոն Մինասյան, այս այցի արդյունքներից մեկն էլ, ուղիղ արդյունքներից մեկն էլ եղավ այն, որ Ադրբեջանը նախ հետաքրքրվեց BRICS կոչվող կազմակերպությամբ, իսկ հետո այցից ժամեր անց հայտ ներկայացրեց և դրա մասին եղավ պաշտոնական հաղորդագրություն, որ Ադրբեջանը հայտ է ներկայացնում անդամակցելու այդ կազմակերպությանը։ Դա մեկ, երկրորդը դա ոնց որ թե ի պատասխան էր Միացյալ Նահանգների այն ակտիվության, որը Միացյալ Նահանգները դրսևորում է կապված թե Կենտրոնական Ասիայի, թե Հարավային Կովկասի այսպես տնտեսական ինտեգրման այդ տարբեր նախագծերի հետ։ Եվ իհարկե բանակցային գործընթացում էլ, երբ Բաքուն հայտարարում է, որ Ռուսաստանը շարունակում է մնալ գերադասելի հարթակ Հայաստանի հետ, ուրեմն հարաբերությունները կարգավորելու այդ բանակցությունների համար, ընդ որում դա ասելով այն ֆոնին, որ երբ ռուսները էլ մեր դռները բաց են, եկեք խոսենք, 9-րդ կետ, և այլն, և այլն, այս ամենը ինչպես կարելի է գնահատել համեցեք։ Ուրեմն, սկսելով BRICS, Ադրբեջանը, քանի որ մարդական հաղթանակ արսանարհեց 4 տարի առաջ և կամաց-կամաց ուզում է քաղաքական հաղթանակ արսանակել, ինքը կգարձե, որ, և թերևս այդպես է, չգիտեմ, բայց ինքը կգարձե, որ շատ զորավոր պետություն է։ Եվ ընդունիլ իր տեկնածությունը BRICS շրջանին մեջ, շրջանագի մեջ, կնշանագե, թե Ադրբեջան ջանցված է իբրև կարևոր պետություն աշխարհին։ Եվ Բաքուին համար շատ կարևոր է Ադիգա, բայց նայեցեք, BRICS-ի շրջանագին մեջ կան պետություններ, որ շատ մոտ գործընկերներ են Հայաստանի։ Այո։ Եվ օրինակ Իրան և Ինդիա։ Եվ ինչու՞ չէ Չինաստան, բայց գտնանանք Ինդիա և Իրանի վրա։ Այդ երկու պետությունները իրենց համար շատ կարևոր է, որ արգելվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ուրեմն, եթե Ինդիա և Իրան կարողանան արցնել ուղագի հրաբարական Ադրբեջանին ընդունում են քեզ, բայց դու պետք է հայտարարես, որ ճանաչում ես Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եթե կարողանան այդպես անել, շատ լավ, որովհետև սա է, որ գբակցի բանակցությունների մեջ, որ Էյդար Ալիևը օրը պետք է ինքը իր փերանեն, պետք է լսենք, որ ես իբրև Ադրբեջանի Հանրապետության նախագահը ճանաչում եմ Հայաստանի տարածքային ամբողջականություն և այլն և այլն։ Սա է կարևոր մեկը։ Երկրորդ, ինչ որ գվերապելի Միացյալ Նահանգների այդ
մթնոլորտի մեջ։ Միացյալ Նահանգները ուրեմն ընդրաբայկարի մեջ են, շարունակում են իրենց աշխատանքը, թե միջին արևելքի մեջ Գազայի շուրջ, թե Կովկասի մեջ, թե Իրանի հետ շարունակում են, այսինքն սովորական բաներ են եւ միշտ հետևում են եւ իրենց համար կարեւոր է փորձել մինչև որ խաղաղություն հաստատվի Ադրբեջանի Հայաստանի միջև, փորձել քոնե փորձել անջատել Հայաստան-Թուրքիա գաբը եւ մյուս կողմ Հայաստան-Ադրբեջան գաբը։ Եվ եթե Թուրքիան կարողանա, չգիտեմ երբ, չեմ կարծում, բայց ասենք թե Միացյալ Նահանգների ջնջումները բավական զորավոր են, եւ ասենք թե Քամալա Հարիսը հաղթեց նոյեմբերին ընդրությունները, ինքնաբերաբար Թուրքիան պետք է ընդրադառնա նոր կացությանեն եւ պետք է ընդրադառնա, որ այլևս եւ քանի ամիսեր ի վեր այբես է, երբ որ Թուրքիան բանակցում է Միացյալ Նահանգների հետ, այլևս հորագարքին վրա գա այդ հայաստանյան հարաբերության այդ հարաբերություն բարելավումը, նորմալացումը, եւ Միացյալ Նահանգներին համար շատ կարեւոր է, որ այդ գետը մնա հորագարքին հայաստանյան հարաբերության հետ հարցեր կապված։ Շատ կարևոր է, որ Թուրքիան ընդրադառնան, որ օքեյ, հասկացանք, Միացյալ Նահանգներուն համար հայաստանյան հարաբերությունը կարևոր հաստակ մնա ֆակտոր է։ Ադիգա մեկ, երկրորդ, ինչ որ գվերապերի ԱԲԿ-ին, ամեն ինչ կապված է ընդրությունների նոյեմբերին։ Հիմա ուրիշ բանը գա, որ շատ կարևոր է Ռուսաստանի հետ կապված, Վրաստանի շուտով պիտի գազմա, Վրաստան շուտով պիտի գազմագերբե ընդրություններ օկտեմբերին։ Եվ ադիգա շատ կարևոր է, թե վրացի Վրաստանի համար անշուշտ գլխավորաբար, թե Հայաստանի համար, որովհետև եթե ասենք թե վրացի ժողովուրդը լավ ընդրի, այսինքն թեպի Եվրոպա, ասենք միզամասություն դա այն ուժերը, որ Եվրոպա մեդ են, այնադեն ոչ միայն Եվրոպական միությունը գշայի, ոչ միայն Վրաստանը գշայի, Հայաստանն էլ գշայի, ժողովրդավարություն գշայի, եւ ադիգա ուղագի ավելի մեծ ճանապարհ կունենանք թեպի Եվրոպա, եւ պիտի կարողանանք խոսել ուղագի միացյալ շուկայի Վրաստանի հետ։ Շատ կարևոր է, ուրեմն եթե չաղթի Եվրոպամետ ուժերը, այնադեն դժվար վիճակի մեջ պիտի գտնվենք մենք հայաստանյան հարաբերությունը սելով։ Նայեցեք, օրինակ դամցեզի, որ Ռուսաստանը պիտի փորձի բան անել Վրաստանի մեջ, ինչ է, եր քանի մոր առաջ գարտացի Վրաստանի վարչապետի այդ առաջություն մսելով, թե շատ կարևոր ընդրություններն են եւ ժողովուրդը, վրացիները պետք է որոշեն ԱԲԿ-ին համար կամ պատերազմ, կամ խաղաղություն, պատերազմը կնշանակի իշխանություն դար Եվրոպամետ ուժերին, եւ խաղաղությունը նշանակում է մեզի դվեք ցերցայինը, այսինքն երազանք, Վրաստանի երազանքի գուսակցություն։ Ուրեմն կամաց-կամաց ջնջումները պիտի իրակործվին, եւ մինչեւ օկտեմբերին վստահաբար բաներ պիտի բադային Վրաստանի մեջ, լավ թե վատ ուրիշած, բայց սպառնալիք, սատրանք եւ այլն։ Ինչ որ է, Հայաստանին նալ պիտի պատրաստվի նոր այդ շարժումի նոր ալիքը, բայց չգիտեմ եթե այդ ժողովուրդը պիտի նորեն կարևորություն չի դա, գուսամ որ կարևորություն պիտի չի դա, որովհետև գիտենք, որ Թուրսեն ամեն ինչ կազմակերպված է, եւ քանի որ մեր ժողովուրդը խելացի եւ խելոք ժողովուրդ է, ինքնաբերաբար պիտի մասնակցի ըստ ինձ, որովհետև գլխավոր բանը, որ չհասկացան այդ կազմակերպիչները, նախկինները, չհասկացան, որ հայ ժողովուրդը այլևս պատերազմը չի ուզում, չի ուզում ու վերջ։ Եվ այդ շարժումը, եթե ասենք շարժումը, այդ հոդը, որ գուկա պատերազմի հոդն է, այդ շարժումը պիս կհոդի, եւ պատերազմական հոդը գալիս իրենց, ուրեմն սա է կարևորը։ Ես գսեմ ադիգա ոչ
նիգոլական եմ, ոչ հականիգոլ եմ, այդիկան ես միայն, միայն Հայաստանյան հրավիրության շահե գնայիմ, և այդ շարժումը, եթե շարոնագվի, մանավանդ սեպտեմբերին, օկտեմբերին, որ մենց իրադարձություններ պիտի սպասելի են, այսեն ձրագրված են, այսեն Վրաստանի ընդրությունները, Միացյալ Նահանգների ընդրությունները և այլն, անիմաստ է և վտանգավոր է, և ուրիշներուն խաղը խաղան, և սա է, որ պետք է անպայման հանջատենք, սա է։ Մնացածը Ռուսաստանի կողմից ասել, թե դատապարտում ենք Հայաստանյան հրապետության և այլն և այլն, ինչ պիտի անի Ռուսաստանը, անշուշ պիտի ասի, մենք աղթանակի պետք ունենք, մենք ուզենք, որ իներոր գետը իրականացվի և այլն, բայց շատ միջոցներ չունի, և սա է խնդիրը, շատ միջոցներ չունի, իմ միջայլոց ասեմ, որ այն ուժերը, որ պաշտպանում են Պուտինը, Ռուսաստանը, և սրբազանի շարժում, գիտեն, որ եթե այսօրվա իշխանությունները Հայաստանում հերանան կամ, ինչ գիտնամ, դուրս ելեն թեմեն ասենք, գնշանագե թե ուղագի Միլչանսկի իրականացումը, պատերազմը, և այլն, և այլն, և ինչպես եմ արևմուտքի կողմից, եթե այսօրվա իշխանություններ հերանան, արևմուտքը պիտի անջատե, պիտի գեցնե իր ամբողջ օժանդակությունը և քաղաքական օգնությունը։ Ես էլ կուզեմ, որ մենք Խաչմերուկին առջև կգտնվենք, և մենք նորեն գասեմ ադիգա, շատ կարևոր է, որ մեր դունը գառուցենք, որովհետև սա է, որ գնա մեզի հանգիստացնել։ Մեր դունը սելով Հայաստանյան հրապետությունը ու պետությունը, ուրիշ ոչինչ, երկրորդական է։ Պարոն Մինասյան, դուք այսպես նաև անցում կատարեցիք դեպի մեր ներքաղաքական օրակարգ, դեպքում մի հարց էլ այսպես եզրափակելով մեր քննարկումը դրա հետ կապված շոշափենք, այո, Հայաստանում հերթական խորհրդարանական ընտրությունները սպասվում են 2026-ի հունիսին, բայց հիմա էլ Հայաստանում այսպես փառատոնային, արցակուրթային, մի քիչ ֆուտբոլային, այսպես տրամադրությունը, մանավանդ օլիմպիադան էլ իրենն արեց, մի խոսքով, բայց հաշված օրեր են մնացել մինչև աշնան սկիզբ, և քաղաքական սեզոնը կբացվի նաև Երևանում։ Սրան զուգահեռ այդ ձեր ասած այդ շարժման ակտիվությունը, որը մեզ խոստանում են, ասենք սեպտեմբերի 4-ին են ինչ-որ նոր հանրահավաք խոստանում, Մոսկվայում ծվարած ինչ-որ Հայաստանից փախած ինչ-որ դեմքեր են տարբեր ռուսական ալիքներ գնում և այնտեղից են ավել պակաս խոսում, հոխորտում, սպառնում, չգիտեմ, հազարը մի բան, բայց դրան զուգահեռ նաև սեպտեմբերից կմեկնարկի մի ստորագրահավաք, որտեղ ժամանակ ստորագրողները համամիտ են այն մտքի հետ, որ պետք է Հայաստանում դա պարլամենտում քննարկվի, նշանակվի հանրաքվե, որպեսզի Հայաստանը հայտ ներկայացնի Եվրամիության անդամակցության համար, ինչը բնականաբար նշանակում է, որ այս ռուսական բոլոր միություններից Հայաստանը պետք է, ասենք, ինչ-որ ալգորիթմով դուրս գա։ Սրետ կապված, ինչպեսի զարգացումներ և դեպի ուր տանող զարգացումներ եք դուք հավանական համարում Հայաստանում, որպես այսպես կողքից դիտորդի, բայց նաև այո շահագրգիր, այո նախանձախնդիր դիտորդի աչքերով նայելիս, համեցեք։ Լավ հարց տվիք, ուրեմն ես ասեմ հետևյալը, չի կարելի է թողնել քաղաքական դաշտը այդ սրբազանի և այդ ուժերին, որ եդև աշխատում են սեպտեմբերին սկսյալ, չի կարելի, ուրեմն քաղաքական դաշտը պետք է լեցնենք, ինչպես Հայաստանյան հրապետության մեջ կան ուժեր, որ պետք է նախաձեռնություններ առնեն,
իշխանությունը պետք է լեցնի այդ օրագարկը, այդ դաշտը սեպտեմբերին, օկտեմբերին պետք է ցույց տա իշխանությունները, պետք է ցույց տան, որ քաղաքական դաշտը չի գտնար մոնոպոլիզացնել բանին, այդ ուժերին, այդ շարժումին գոմից, ադիգա մեկ։ Ինչ որ կվերապերի Եվրակովե, որ դուք եք խոսում, ես ասեցի, որ անշուշտ ես գազ կնամ եւ ինչու չէ կպաշտպանեմ, բայց մեկ բան պետք է անդրադառնա եւ քանի անգամ ասեցի, նորից կասեմ, որ դեպի Եվրոպա երթալ նշանակում է մենք փոփոխություն եւ յուրաքանչյուր հայ պետք է մտածի, թե մենք, թե ես իբրև Հայաստանի քաղաքացի պատրաստ եմ գինը վճարել, դեպի այդ գինը վճարել, կամ ես իբրև անց պատրաստ եմ երթալ, թե ոչ, եւ ես կգարձեմ, որ շատ կարեւոր է, որովհետեւ մենք պատասխանատվություն է ալիքա։ Երրորդ, խոսիլ դարաձել այդ քաղաքը հերթալ դեպի Եվրոպա, թեքվել դեպի Եվրոպա, չի նշանակում, թե մեկ անգամ են պիտի անտամակրվինք եվրոպական միջոցով։ Չէ, ոչ, ադանպան չի գա, բայց քոնե հասարակությունը պետք է թռնե այդ նյութը և անդրադառնա, թե այո, մենք մեր աբական հոն է դեպի Եվրոպա։ Եվ ադիգա կնշանակի, թե մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր հասարակությունը, մեր պետությունը պատրաստվի այդ քաղաքապարեն, պատրաստվի այդ նպատակին անցնելը։ 5 տարի, 10 տարի, 15 տարի կարևոր չի, կարևոր այն է, որ ժողովուրդը հույս ունենա, որովհետև նայեցեք, երբոր շատ կարևոր նախաձեռնություն է ադիգա, ինչու, որովհետև այսօրվա վիճակը հետևյալն է, նախկինները բացացական են, ամեն ինչ վատ է, այդպես բաներ գսեն, որ ահա որ է վիճակը եւ այլն եւ այլն, ամեն ինչ վատ է, ամեն ինչ ըստ իրենց, եւ մասնավոր գսեն, որովհետեւ գադրած են, գադրած են, ուսախապ են, գադրած են, չեն գիտեր ինչպես անեն եւ այլն։ Ադիգա մեկ, մյուս կողմ իշխանություններ կան այսօր, որ կփորձեն ամեն ինչ անել, որպեսի վիճակը շտկվի, Նիկոլ Փաշինյանը ուզում է ախտանալ, եւ այդ ախտանակը կնշանակի ստորակություն, խաղաղության ստորակություն, խաղաղության պայմանագրի ստորակություն եւ այլն, եւ սպասելի եւ մարդը գնե ամեն ինչ, որպեսի այդ նպատակին անցնին, եւ հոնալ դժվարություններ կան, հանամբեր են եւ այլն, բայց հույսը ուր է, եւ սա է խնդիրը։ Եթե գուզենք, որ հասարակությունը մասնակցի քաղաքական կյանքին, պետք է հույս տալ իրենք։ Եվ հույսը հետևյալն է, որ ժողովուրդը պետք է փռնե այդ նյութը, Հայաստան-Եվրոպական միության հարցը, այդ Եվրակովեի նյութը, եւ դարաձե, խոսի, մասնակցի, բանավեճներ եւ այլն եւ այլն, որպեսի ժողովուրդը տեսնի, որ աբակա մգա եւ հույս մգա։ Հույս պետք է ներշնչի ժողովրդի մեջ եւ հասարակության մեջ։ Սա է ամենակարևորը։ Պարմինասան, եւ մի հատ էլ այսպես ամփոփելով, տեսեք, գանք նաեւ հայ-ֆրանսական հարաբերություններին, որովհետեւ համենայն դեպս ըստ չհերքվող եւ չդեռ չհաստատվող լուրերի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պետական այցով Հայաստան է ժամանելու սեպտեմբերին, դրա մասին իհարկե որևէ պաշտոնական բան չկա, բայց պաշտոնապես Նիկոլ Փաշինյանն է իր հուլիսի 14-ին նվիրված ուղերձում հաստատել իր այդ պետական այցով Հայաստան այցելելու հրավերը Մակրոնին։ Հանդիպումներ են եղել, Լոնդոնում է հանդիպում եղել, ինչ այդ էլ, այսպես, ինչ եք կարծում, լավ իմանալով հայ-ֆրանսական հարաբերությունների ներկայիս վիճակը, մակարդակը, ինչ եք կարծում, այս այցը, եթե լինի, ինչպիսի
պայմանավորվածություններ պետք է ձեռք բերեն Հայաստանը եւ Ֆրանսիան որպես արդեն հարաբերությունների նոր մակարդակ։ Ձեր պատկերացրածով համեցեք։ Շատ դժվար է պատասխանել, որովհետեւ չգիտենք, եթե պիտի իրականացվի, թե ոչ այդ ճամփորդությունը։ Ուրեմն ես կուզեմ շատ զգուշ լինել եւ չեմ գրնալ խոսիլ այն բանի մասին, որ իրականության մեջ չի։ Բայց մեկ բան գրնամ ասել, որ Ֆրանսա-Հայաստանի հետ հարաբերությունները զարգանում են, բայց գրնան ավելի զարգացած լինեն, նայած այսօր Հայաստանի նոր կառավարության գազմին անդամները եւ այլն, ուրեմն ըստագեցում է ֆրանսային կողմից, պետությունը անշուշտ աշխատում է, որպեսզի հարաբերությունները հայաստանյան հարաբերության ամենօր զարգանան, ադիգած ստագե, գիտեք, որ ֆրանսայի դեսպանը Հայաստանում բավական աշխուժ է, կամ շատ եւ ռադիկալ լավ է, բայց անբավարար է անշուշտ, եւ նայած թե եթե շուտով իրականացվի գազմեվի կառավարություն, ավելի հստակ կլինի նախակա Մակրոնին օրագարկը, որ ես չեմ գիտեմ, որովհետեւ ես պաշտպան չեմ, իհարկե բնականաբար պերչեմ մամլու Տիվանի պատասխանատու չեմ, չգիտեմ անգերձորեն, բայց ուրեմն ավելի լավ է սպասել մի քիչ, հետո կանդրադառնանք։ Շատ լավ, դեպքում մենք կանդրադառնանք արդեն, երբ հստակություն կմտնի այդ ամենում, ավելի մոտ, այսպես, այդ ժամկետներին։ Շատ շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Մեկ բան կարելի է ավելցնել, որ եթե Էմանուել Մակրոնը հայցելի Հայաստան, ինքնաբերաբար բաներ նյութեր պիտի բանա բանին շրջանին գայունացումը, ժողովրդավարացումը և ինքնապերապար կամ ավելի ճիշտ անուղագի ձևով Վրաստանի հետ կապված խոսքեր, անուղագի։ Շատ կարևոր դիտարկում էր, շատ շնորհակալ եմ, պարոն Մինասյան, եւս մեկ անգամ հրավերս ընդունելու համար եւ ձեր այս հանգամանալից դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսվելու համար։ Բարինն ձեզ։ Մերսի շատ, աջակցություն ձեզ։ Ստացում։ Ահա մենք լսեցինք մեր ֆրանսահայ գործընկերոջը Կայծ Մինասյանին, քաղաքագետ, քաղաքական վերլուծաբան, ով անդրադարձավ այն իրադարձություններին, որոնք տեղի ունենում թե Ֆրանսիայի ներսում, նաև մեր տարածաշրջանում, ինչպես նաև մենք արեցինք մի փոքր կանխատեսումներ կապված արդեն ապագայի հետ։ Այսօր այսքանը, թերևս հարգարժան տիկնայք եւ պարոնայք, կհանդիպենք արդեն վաղը։ Բարին ձեզ։